الدين الحريري رئيسا لمجلس الوزراء. Բարևձեզ հարգելի ագնթիրներ, հետ միջօրեի ժամը 4-ն է, Future-ը սկսենք հայերեն լուրերու հաղորդումը, նախ կփոխանցենք խորակիրները։ Վարչապետ Սադ Ալ-Հարիրիի կառավարությունը կստանա խորհրդարանի վստահության քվեն։ Բալբակի Այն Քյուղին մեջ Բայթումի հետևանքով կսպաննվի փող Քյուղավեդը։ Սուրիական ուժերը կշարունակեն իրենց զինվորական արշավը Բարդահովիդին վրա, մինչ Թուրքիա կհայտարարի Ռուսիո հետ զինաթաթարի համաձայնության մասին։ Գանցինք մանրամասնություններուն, Լիբանանյան քետնի վրա 87 քվեներում մեծամասնությամբ Վարչապետ Սադ Ալ-Հարիրիի կառավարությունը ստացավ խորհրդարանի վստահության քվեն, նախադեպված 6 նիստերեն 3-րդ նիստի ընթացքին։ Այսօր առավոտյան վերջ կդավ կառավարության աշխատանքային ձեռագրի քննարկումը խորհրդարանի մեջ եւ դեղի ունեցավ վստահության քվեարկությունը։ 3 նիստերու ընթացքին խոսք առին 22 երեսփոխաններ։ Նշենք, որ 87-ը թեր քվեներու գողքին 4 երեսփոխաններ որոշեցին վստահություն չշնորել կառավարության, մինչ երեսփոխան Այմադ Ալ-Հութ մնաց ծերմբա։ Վարչապետ Սադ Ալ-Հարիրի այսօրվա նիստին եւս արդասանեց խոսքը եւ պատասխանեց երեսփոխաներուն նկատողություններուն ու հարցաթրումներուն։ Անողջունեց զինվորական եւ ապահովական ուժերուն չանքերը։ Հարիրի խոսեցավ երկրին մեջ դիրող թրական մթնոլորտին մասին, խոստանալով աշխատել ընդրական նոր օրենքիմը վավերացումին ուղղությամբ։ Հարիրի նաև շեշտեց Լիբանանի հադուկ միջազգային թատական ադյանին գարչած մնալու կարևորությունը։ Նշենք, որ Հարիրի շնորհավորական հերախոսազրույցը ստացավ Հանրապետության մուֆտի Շեյխ Աբդալլատիֆ Դրյանին։ Բեկայի հյուսիսային սահմանային Այն Քյուղին մեջ այսօր առավոտյան դեղի ունեցավ բայթումը, որուն հետևանքով սպաննվեցավ փող Քյուղաբեդ Խալիդ Ալի Հորին։ Բայթումը գադարվեցավ Վանի մդակ դեղատրված ականով, մինչ Վանի մեկ այլ ուղևոր Մահմուդ Հորին վերաորվեցավ եւ փոխադրվեցավ հիվանդանոց։ Լիբանանյան փանագն ու ապահովական ուժերը իսկույն շրջապատեցին Բայթումին վայրը, մինչ զինվորական մասնակետը գադարեց հետաքննություններ իմանալու համար Բայթումին մանրամասնությունները եւ թրթաբաժանները։ Նախնական հետաքննություններուն արդյունքով իհայտ եկավ, որ խորքին մեջ Բայթումը գադարված է ցեռնառումով։ Համայնավար գուսակցությունը քուժեց Հուրիի մահը եւ նշեց, որ ան բազմատիվ ճշտոններ վարած էր Այն Քյուղի շրջանին մեջ։ Հանրապետության նախագահ Միշել Աուն Դոնագան օրերուն արդիվ նախագահական բալադին մեջ ընդունեց Փանագին եւ ապահովական կառույցներու հրամանատարական պատվիրակությունները։ Հանրապետության նախագահը նաեւ ընդունեց բալադի աշխատագիտները, հանրապետական բահագակունթի, լրատվական բաժնի պաշտոնյաները, ինչպես նաեւ Բաբդայի մեջ աշխատող լրակրողները։ Աուն իր արդասանած խոսքին մեջ մաղթեց, որ Լիբանան նոր դարվան ընթացքին ապրի բարեփեր օրեր, զարգանա եւ գայունանա։ Ան նաեւ նշեց, որ Լիբանան պետք է գառուցվի բոլորին օգնությամբ եւ հույս հայտնեց, որ լրակրողները կգետրոնանան թրական լուրերուն եւ լավատեսության վրա։ Երեսփոխան Բուտրոս Հարբ հաղորդեց նախկին նախարար Ուեմ Վահաբի անպաստանություններուն, որոնց մեջ նախկին նախարարը նշած էր, թե ունի փչիչային ոլորտին վերաբերող շարք մկայտակղություններու մասին քաղտնի դեղեցություններ։ Հարբ Վահաբին գոչ ուղեց իր մոտ գտնվող դեղեցությունները փոխանցելու թադական բադգան մարմիններուն, որբեսի անոնք հետաքննվին եւ առնչագից հաստատությունները փոխանցվին արդարադատության։ Հարբ նշեց, որ իր ցայնը գմիացնե Վահաբին եւ գբահանջի հետաքննություն, քուցե փածահայտ դելու համար փճիչային ոլորտին մեջ գարկ մը խոչընդոտումներուն իրականությունը։ Շրջանային լուրերով Թուրքիա եւ Ռուսիա այսօր համաձայնած են Սուրիո մեջ ընդհանուր հրացատար հայտարարելու մասին որոշման նախագիծին։ Պայմանավորվածության շրջանակներում մեջ իրականացվելի գործողությունները դնդկրգեն Սուրիո բոլոր շրջանները անխդիր։ Անկարայի եւ Մոսկվայի միջև համաձայնության շրջանակներում մեջ հագամարդության կողմերուն գառաջարգվի թատրեցնել զինվորական գործողությունները Թեգդեմպեր 29-ի գես քիշերեն սկսյալ։ Սև ձովում վրա ճախճախված Թուպոլև 154 դիբի օտանավի երկրորդ սև սնդուկը հայտնաբերված է եւ հանված ձովու հատակեն։ Այս մասին հայտնած է Ռուսիա պաշտպանության նախարարությունը։ Նշենք, որ առաջին ինքնակրի դվյալներու վերլուծությունը թույլ կտա սեղմելու վթարի ջշտելու վթարի բաժաներու ցանգը, սակայն դակավին ամբողջ դեղեցությունը չի հավաքված, հետևապես երզագացություններ ընելը գանուխ է։ Օտանավի մնացորդները հայտնաբերված է Սոչիի շրջանին մեջ ապեն 1.5 կիլոմետր հեռավորությամբ եւ 50-ից 70 մետր խորությամբ։
Ռուսիա պաշտպանության նախարարության օտանավը, որուն մեջ 84 ուղևոր եւ անցնագազմի 8 անդամ կար, Ադլերի օտանավագայանին Սուրիա ուղևորված էր թե դեմփեր 25-ին, սակայն թռիչքի 7-րդ վարգյանին չախչախված էր։ Իսլամական պետության 3 հապեգիչ չեզոքացան Աֆղանիստանի արևելյան շրջանին մեջ ամերիկյան անօթաչու սարքիմը միջոցով իրականացած օտային հարձակումի հետևանքով։ Միաժամանակ Աֆղանիստանի մայրաքաղաք Կաբուլի մեջ դեղի ունեցած բայթյունի հետևանքով վիրավորված է Աֆղանիստանի խորհրդարանի պատգամավոր Ֆաղուրի Բեյիշտին, մինչանորդի գնաբահը զոհված։ Ըստ տեղեկություններուն, պատգամավորին մեքենայի մեջ բայթուցիկ սարք դեղատրված էր, որ կորձի թրված էր, երբ մեքենան մայրաքաղաքի մզգիտներեն Մեգուն մոդել և Գուղվեր խորհրդարան մասնակցելու նիստին։ Գանցնիկ հայկական լուրերուն Արցախի պաշտպանության բանակը հայտարարեց, որ հակառակորդը վերջին 24 ժամերու ընթացքին զինաթաթարի թրությունը խախտած է շուրջ 50 անգամ, հայկական թիրքերուն ուղղությամբ արձակելով ավելի քան 900 գրագոց։ Հակառակորդը մասնավորապես գրակցած է Արցախի հարավային, արևելյան և հյուսիսարևելյան ուղություններով։ Մարդագերդի պաշտպանական թիրքերուն ուղղությամբ ազերբայջանական բանակը նաև արձակած է հրասանտի 11 ռումբ։ Հակառակորդի աշխուժությունը ջնշելու համար Արցախի պաշտպանության բանակը թիմեց պատասխան գործողություններով։ Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանն համացանցային միջոցներով պատասխանեց իրեն ուղված լրակրողներու շարք մահարցումներուն, հստակացնելով իր քաղաքական կորձունեության ընդհանուր կիզերը։ Ան նշեց, որ իշխանական քիզի կորձիչ պետք չէ համարվի։ Օհանյան վերահաստատեց, որ հանրապետության 3 նախարարները զինք չեն ուղղորդել, այլ իր քաղաքական կորձունեությունը գվարե բոլորովին անկախ ձևով անձնական որոշումներով, ավելցնելով, որ իր պաշտոնավարումի օրերուն ծառայած է ոչ թե անցերու, այլ Հայաստանի հանրապետության։ Արցախի հիմնախնդրի շուտապույտ եւ ոչ բարենպաստ լուծումը անիմաստ զիջումներու քնով հարված է մեր pedagogական։ Գբնթեմ, որ Արցախի ժողովուրդը համար և արյունով բայկարի ընթացքին ցերկ բերելով իր անկախությունը ցևավորած է պետությունը, որ կգոչվի Արցախ, ունի իր սահմանադրությունը, հաստատությունները, անվտանգությունը բահբանող զինված ուժերը, գզարկացնե դնդեսությունը և այդպես կներկայանա աշխարհին, ասավ Օհանյան։ Եվ այժմ ցանուցումային ընդմիջում որմե իդք դխրունի ուսանողական երիտասարդական միության մարտահրավերական արշավի մասին հարցազրույց։ Հարկելի ագնթիրներ, անցյալ շաբաթ մեկնարկեց Pay for Hope կամ Վճարե հույսի համար խորակրյալ Փարեսիրական արշավը, գազմագերբված Դխրունի ուսանողական երիտասարդական միության կողմէ եւ կորձակցությամբ Kids First Center գազմագերբության։ Այս արշավը Սետահոգենի երիտասարդական թևը, Դխրունի ուսանողական երիտասարդական միությունը գազմագերբած է իր հիմնադրության 65-ամյակին արդիվ։ Այժմ մեզ միացած են Դոեմի երկու ներկայացուցիչներ՝ Ռաֆիկ Հայայան եւ Ռիտա Թելսոմյան։ Բարի եկածեք։ Բարևներ։ Նախ հարցնեմ, թե ինչու Փարեսիրական այս արշավը ստույգ երեխաներու քաղցկեղի համար գազմագերբեցիք, արդյոք ինչ էր դրտապատճառը, Ռաֆի։ Նախ նազելի եմ ուզեմ Դխրունի ուսանողական երիտասարդական միության մեծ ընտանիքի անով շնորհավորել բոլորին նոր դարին եւ սուրբ ծնունդը։ Շնորհակալություն։ Գալով քո հարցումիդ, մեզի համար դարիները շատ մեծ մտահոգություն է այս մանուկները, որոնք քաղցկեղի դարաբին եւ իրենց ընտանիքի ծանր պայմաններու պատճառով չգրցան փուշվիլ եւ դժբախտաբար ծավալի ավարտ ունեցան։ Եվ մինչև հիմա կան մանուկներ, որոնք քաղցկեղի դարաբին եւ իրենց ընտանիքի վիճակը չի ներեր, որպեսի փուժումը ստանան։ Ամփոփչացնեն, այո։ Սակայն հետաքրքրական է, որ ի՞նչն էր թրթապատճառը։ Ինչու այս ծերնարգը հիմա եւ այս օրերուն։ Այս օրերուն առաջին նպատակը, որ Դխրունի ուսանողական միության 65-րդ ամյակն է եւ ուզեցինք այսպիսի Փարեսիրական արշավը գդարել եւ օգտակար դառնալ այն մանուկներուն, որոնք նյութական օգնության պետք ունին, որպեսզի իրենց բուժումը ստանան։ Եվ այս դոնական շրջանին, որպեսզի հիշեցնենք ժողովրդին, որ ուրախության գողքին կա նաեւ նեղություններ եւ հուսահատություններ, որոնց գլխավորն է հիվանդությունը։ Մենք ուզենք բոլոր ժողովուրդը օգտակար դառնա եւ նյութաբես եւ բարոյաբես այս մանուկներուն, որոնք նյութական եւ բարոյական օգնության պետք ունեն։ Իսկ քիչ առաջ թրվակ մտածեցիք դրտաբաժարին մասին։ Այո, մեր բարեկամուհին, որ մեր շրջանագեներ եւ այսպիսի վիճակի անցած է։
Լավ, Ռիտա Կալովցեզի, ինչպես ընթացան գազմագերպչական աշխատանքները այս գաղափարի կորձնականացման ճամփուն վրա։ Ուրեմն մեզ համար մեր ընկերուհին դարաբանքը դեսնել են, իդ կորոշեցինք, որ գապ գազմել ամյուջներուն, որոնք կաշխատին այս հարցերով։ Ուրեմն իսկ ձեր հարցումին համար գազմագերպչական կետնի վրա լավ գնտանա իսկ աշխատանքը։ Չիդագե որ հարցեր վստահ բոլոր փարեսիրական նախշավներ իրենց հարցերը եւ դժվարությունները ունենան։ Այո, դժվարություններ ունեցան, սակայն մեր աշխատանքով գերցանք հոս հասնել եւ աշխատել աս հարցի մասին։ Ուրեմն մինչեւ 3 դխրունի երդասարտները հայաշատ շրջաներում մեջը դարածված էին, որովհետեւ դրամահավաք քուկի գումարը բարձրացնենք, որը մեկ շաբաթը մենք դրամահավաքը բավական գումարը ունեցանք, բայց անշուշտ կան շատ մարդիկներ, որոնք գազ չի գազբեցին այս արշավին, եւ եթե գպապակին գազ գազբեն, գրնան մեզի գապ հաստատել 71 687 515 եւ 71 305 3538 տիվերուն։ Եվ Facebook-ը վալը գարձի Messenger-ի միջոցով։ Այո, Facebook-ի Messenger-ի միջոցով գրնա մեզի հետ գաբակցիլ։ Միայն գուզեմ նշել, որ մինչև հունվար 15 ժամանակ ունենք եւ անդրադառնալ որ պիտի հավաքենք, պիտի նվիրենք Kids First Center-ին։ Ինչպես մեր white screen-ին վրա գտեսնենք գազմագերբիչները Children's Cancer-ը եւ First Center, որ գաշխատի նաեւ Kids First Center-ին, որոնք ժառթային մեջ բուժում բզդիկները, ուրեմն այսպեսով իրենց օգտագործել են։ Այսինքն ինչպես հաստատեցիք, ինչու ընտրեցիք ստույգ այդ գազմագերբությունը։ Որովհետև նյութական քիչ մը դժվարություններ ունին եւ շատ մը մարդիկ գիտենք, որ հոմբի կպուժվին ժանոթեն եւ ժատավիտը հիվանդանոցին մեջ քիչ թե շատ կապար ունինք մեր շրջանագեմ մարդիկ կպուժված են ադոր համար։ Ուզեցինք քիչ վերջին օրը։ Լավ, բարի ավակինում գմախտենք ձեր ընկերուհին, հուսամ դժվար բարակաները, այդ դժվար փուլը անցած լա։ Լավ, Ռաֆի, անդրադառնանք ձեր հարաճիգա ծրակիրներուն, հուսանք այսպիսի փարեսիրական ծերնակներ կգրգնեք։ Այո, անշուշտ մեր հարաճիգա ծրակիրներն ազելի պիտի գետրոնացած լան ավելի սոցիալ-դեմոկրատ ընչագյան ուսակության 130-րդ ամյագին հիմնադրության բիդիգ ազմագերմենք կարոշճական եւ դաստիարակճական միջոցառումներ եւ ծերնարկներ։ Փարեսիրական կետնի վրա այսպիսի նախաձեռնություններ նախադեսված են։ Անշուշտ դխրունի ուսանողական միության հայաբախվաման եւ հայ տարի հետապնդման եւ կորձունեության գողքին որոշված է այսպիսի փարեսիրական ծերնարկներ գազմագերբել արշավներ, որպեսի օգտակար դառնանք բոլոր մանուկներուն եւ դարբեր տեսակի օգնություններ ներգայացնենք եւ միշտ ներգալանք մեր ժողովրդին որևէ ձեւով օգտակար դառնալու եւ գարիկավոր ընտանիքներուն օգնելու։ Շատ լավ, ձեր վարձ կգադար, իսկապես, այսինքն փարեսիրական առաքելություն է, քնահատելի է, ուրիշ ասելիք չկա, վերջիվերջո փարեսիրականը բոլորն ալ պետք է քաչալերեն, անգամը եւս գրգնենք հերացայինի համարները։ Նաեւ շնորհավորենք բոլորին նոր տարին եւ սուրբ ծնունդ, եւ գսենք, եթե գուզեն գապ հաստատել, գրնան հերացայինել 71 687 515 TV-ին եւ 71 305 338 TV-ին։ Շատ լավ, շնորհակալություն այս հարցազրույցին համար, ձեզի հաջողություն կմաղթենք, որ մեծ գումարով կներգայանաք Kids First Center-ին, որպեսզի իրականացնե եւս իր նպատակները։ Այս նորեւ արիթմն է, որ բոլորը մեզի օգտակար դառնան։ Այո, այո։ Ձեր վարձ կգադար, հարկելի ագնթիրներ, կհասնենք հաղորդման ավարտին։ Վերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Վարչապետ Սադ Ալ-Հարիրիի գարավարությունը կստանա խորհրդարանի վստահության քվեն։ Բալբակի այն քյուղին մեջ Բայթումի հետևանքով կսպաննվի փող քյուղաբեդը։ Սուրիական ուժեր կշարունակեն իրենց զինվորական արշավը Բարդա Հովիդին վրա, մինչ Թուրքիա կհայտարարի արե Ռուսիո հետ զինաթաթարի համաձայնության մասին։ Այսպիսով իրավարդին հասնի այսօրվան մեր հայերեն լուրերու հաղորդումը։ Դարձյալ մեր շնորհակալությունը գուղենք Ռաֆիկ Այայանին եւ Ռիտա Տլսմյանին այս հարցազրույցին համար։ Ցտեսություն։ Սադին Խարիրի, Ռաիսան Լիմաժուս Ուզարա։
Thank you.